Պանխազարյան, կուզեմ ձեր կարծիքը լսել, կարծում դուք գրառում էիք արել, այդուհանդերձ ձեր դիտարկումը այն տեսարանին, թե ինչպես էին մտավորականները այսպես Ալեն Սիմոնյանի մոտ նախագահականում մասնակցում, ինչ որ ճաշկերույթի համեցեք։ Ինձ համար շատ ցավալի էր իհարկե այդ տեսարանը, որովհետև այնտեղ մարդիկ էին, որոնց բոլորին ես մասնապես չճանաչելով անգամ խորին հարգանք եմ ունեցել, նրանց արվեստի երկրպագուն եմ շարունակում մնալ իրենց ստեղծած բացառիկ ստեղծագործություններով, բայց երբ որ մտավորականը իր միջավայրից դուրս է գալիս եւ հայտնվում է այլ միջավայրում, ասենք օրինակ իր արվեստանոցից, իր ստեղծագործական միջավայրից գնում է որևէ պալատ, արքունիք, որևէ այլ վայր, պետք է հասկանալ, թե նրա այցելության իմաստը, խորհուրդը որն է, ինչի է ինքը այնտեղ։ Պարզ է, չէ՞, որ ենթադրենք Ռոբերտ Ամիրխանյանը նախագահական պալատում, որ դաշնամուր էր նվագում եւ երգում էր, ինքը նոր չէր, ինքը չէր գնացել այնտեղ ստեղծագործելու, ինքը գնացել էր այնտեղ զվարճացնելու։ Ում նրան, ով որ 92,000 դոլարով մեքենա էր առել իր համար, գնացել էին նշելու այդ նոր ձեռքբերված մեքենան, թե նրա եղբոր շահած ասֆալտի տենդերներից մեկի հաջողությունն էին գնացել նշելու, բայց իրենք չեն կարդում այստեղ, իրենք չեն կարդում, թե իրենք ում մոտ են հացի գնում, այդ հացը, որ դրած է սեղանին, արդյոք դա արյուն չի իր մեջ պարունակում, դա զինվորի արյուն չի իր մեջ պարունակում, ո՞նց են նստում այդ սեղանի շուրջ։ Մեր ժողովուրդը բազմաթիվ երևելի զավակներ ունեցել, Հովհաննես Այվազովսկին, Օսմանյան կայսրությունից ստացած իր մեդալները, շքանշանները, կապել էր շան վրա ու շանը բաց էր թողել։ Հովհաննես Այվազովսկին պակաս տաղանդավոր չի եղել, քանեն մարդիկ, ովքեր գնացել էին Ալեն Սիմոնյանի հետ ճաշկերույթի։ Հովհաննես Այվազովսկին ապրել է հայրենիք ունենալու երազանքով, նրա կտավը կոչվում էր թուրքական այրվող նավը, նա այրում էր թուրքական նավը, իսկ հիմա մենք տեսնում ենք մտավորականներ, որոնք այդ թրքասեր հայ ժողովրդի նավը այրած մարդու հետ սեղան են նստում։ Ցավալի է, դա շատ ողբերգական այդ կադրերը տեսնելը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան։